Քաղաքական պայմանագրի կուսակցությունը 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում ստացել է Հայաստանի եւ Արցախի համար խաղաղ զարգացման դարաշրջան ծացելու մանդատ։ Մանդատը ստացել է Հայաստանի հանրապետության քաղաքացիներից։ Այդ մանդատը ենթադրում է մեր երկրի շուրջ բարեհամբույր միջավայրի ձևավորում, դարաշրջանային կոմունիկացիաների ծացում տարածաշրջանային կայունության ու տևական խաղության հաստատում։ Խորհրդանական արտահերտ ընտրություններից հետո սակայն տեղի ունեցավ եւ տեղի ունենում այն, ինչ մենք կանխատեսում ենք, ասելով, որ մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը ի հեճուկս միջազգային ասպարեզներում արվող խաղասիրական հայտարարությունների ամեն ինչ անելու է խաղությունը տարածաշրջանում խոչընդոտելու համար։ Եվ սա անելու է մի մարտավարությամբ, որը նույնպես կանխատեսելի է, ցույց տալով, թե Հայաստանը կամ Արցախը իբր դեմեն խաղաղության դեմեն саհմանազատման եւ սահմանագծման գործընթացներին եւ այս ֆոնին ագրեսիվ քաղաքականություն կառուցելու կեղծ հիմնավորումներ է ստեղծելու, ինչի դրսևորումները մենք տեսնում ենք նաեւ վերջին օրերին այս դատ տեսել ենք նաև վերջին ամիսներին։ Մասնավորապես Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետերի մակարդակով գործող աշխատանքային խումբը բավականին կառուցողական եւ արդյունավետ աշխատանք է իրականացնում տարածաշրջանային կոմունիկացիաների ծածման վերաբերյալ եւ Ադրբեջանի անհասկանալի հայտարությունները, այսպես գոչված Զանգեզուրի միջանցքի մասին որը վեր կապ չունեն աշխատանքային խմբի կատարած աշխատանքի եւ որ առավել կարեւոր է հունվարի 11-ի Մոսկվայի Եռակոմ հայտարարության ց հովանդակության հետ, որը բացահայտում է թե ինչ է նշանակում եւ ինչպես պետք է իրագործվի, նոեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 9-րդ ին կետը։ Ինի megenabanutuna miyanashanak'e Ադրբեջանը միջանկյալ մասին հայտարարություններ անում է Երակոմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու եւ տարածաշրջանային կոմունիկացիաների ծացում թույլ չտալու համար։ Ինչու՞, որովհետեւ Ադրբեջանի նպատակն է շ라운ակել Հայաստանի շրջափակման շուրջ 30-ամյա գործընթացը քաղաքականությունը։ Բայց մենք առանց էթե վեթելու շ라운ակելու ենք աշխատանքը Երակո աշխատանքային խմբում Հայաստանի շրջափակումը ճեղքելու ուղղությամբ եւ Ռուսաստանի մեր գործընկերների, միջազգային մեր գործընկերների աջակցությամբ հասնելու են տարածաշրջանային կոմունիկացիաների ծածմանը, այսինքն Հայաստանի հանրապետության ապաշրջափակմանը։